Ապրիլի 24-ը երիտասարդության համերաշխության համաշխարհային օրն է։ Օրը սահմանվել է 1957 թվականին, ի խորհրդանշում են Բանդունգյան համաժողովի վերջին նիստի։ Օրվա նպատակն է պետությունների ու քաղաքական գործիչների ուշադրությունը կենտրոնացնել երիտասարդության քաղաքական իրավունքների, սոցիալական խնդիրների, կրթության իրավունքի և ժամանցի հնարավորության, ինչպես նաև երիտասարդական քաղաքականության մշակման անհրաժեշտության վրա։ Երիտասարդությունը միշտ ընկալվում է որպես հասարակության շարժիչ ուժ։ Պատահական չէ, որ համաշխարհային բոլոր նոր գաղափարներն իրականացվել են երիտասարդության շնորհիվ։ Օրինակ 1968 թվականի Փարիզյան դեպքերի դերակատարները հենց երիտասարդներն էին։ Իհարկե, երիտասարդությունը տարիքային կոնկրետ սահմանումից բացի նաև որոշակի հոգեբանություն է։ Կարելի է տարիքով փոքր լինել և ունենալ տարեցի հոգեբանություն և հակառակը։ Այստեղ կարևոր է նաև հասարակական միջավայրը։ Արդյոք սոցիալական դերաբաշխումը ընդունելի է համարում երիտասարդական պահվածքը։ Երիտասարդությունը հաճախ անվանում են վաղվա օր, թեև ճիշտ է նրան անվանել այսօր, քանի որ օրինակ Հայաստանի բնակչության մոտ 1/4-ը 16-ից 30 տարեկան է։ Նմանատիպ պատկերը նաև համաշխարհային մասշտաբով, աշխարհի ներկայիս բնակչության մոտ 2 միլիարդը երիտասարդներ են, իսկ դա նշանակում է, որ տնտեսական, քաղաքական, սոցիալական, մշակութային օրակարգի մի զգալի մասը ձևավորում է հենց երիտասարդությունը։ Ընդ որում, տարբեր ուսումնասիրություններում ընդգծվում է այն փաստը, որ որքան մեծ են տվյալ հասարակության մեջ երիտասարդության թիվն ու դերը, այնքան զարգացումն ավելի արագ է տեղի ունենում։ Երբ զարգացման համար պետք է, որ այս երիտասարդությունը, որ այսօր փողոցում է, գնահատված լինի, որովհետև այսպիսի երիտասարդություն ամեն դեպքի և ամեն պետություն չէ, որ սա մեր հարստությունն է, պետք է գիտակցենք։ Երիտասարդության վերաբերյալ մյուս կարևոր մոլորությունը վերաբերում է ժամանցին։ Ավելի տարեցներին միշտ թվում է, որ երիտասարդները լուրջ չեն, միշտ մտածում են ժամանցի մասին և հետևաբար չեն կարողանալու զբաղեցնել մեծերի տեղը։ Այսպես է սկսվում սերունդների կոնֆլիկտը, թեև բնության օրենքները հուշում են, որ նոր սերունդը նախորդից միշտ ավելի առողջ ու առաջադեմ է լինում։ Մեր իրականության մեջ էլ երիտասարդները ծանր բեռ են տանում, հայրենիքի պաշտպանությունից նորագույն տեխնոլոգիաներով տնտեսական զարգացումից սկսած, մինչև տարաբնույթ քաղաքացիական շարժումները, նույնիսկ հայկական ավանդույթների բացահայտումն ու տարածումը։ Հատկանշական է այն, որ հակառակ իր ունեցած հասարակական պատասխանատվությունը, երբ խոսքը վերաբերում է որոշում ներկայացնելուն, երիտասարդների համար հիմնականում ճանապարհները փակ են, ավագ սերունդը դժկամությամբ, իսկ ավելի հաճախ պարզապես հրաժարվում է ինքնակամ զիջել իր դիրքը, դրանով հնարավորություն չտալով, որ երիտասարդ սերունդը կայանա։ Ես ասի, քանի որ սա գիտական խորհրդի լիազորությունները չի, օրենքով է կարգավորվում, խնդրում եմ հանել առաջի կետից, այսինքն գիտական խորհրդի կանոնակարգից 3-րդ գլխի 15-րդ կետի 10-րդ մասից ուսանողական խորհուրդ և ուսանողական գիտական ընկերության բառերը, օրակարգի 2-րդ կետից հանել ուսանողական գիտական ընկերության կանոնակարգի հաստատելու մասին։ Բայց երիտասարդությունը միաշերտ չէ, կան երիտասարդներ, որ վաղ տարիքից մտածում են կարիերայի մասին, նրանք սովորաբար շուտ կուսակցականացվում են, մտնում են զանազան կազմակերպությունների մեջ և արտաքնապես փորձում են չտարբերվել մեծահասակներից, կամ որ սիրում են իրենց երիտասարդությունը և ավելի ըմբոստ են, ինչը բնականաբար դուր չի գալիս մեր սերնդին և կարիերայի մասին մտածող երիտասարդներին։ Տարբեր հայացքներ, նպատակներ ու բնույթ ունեցող երիտասարդների համերաշխությունն է, որ պետք է դառնա Հայաստանի ողնաշարը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։